Քարակերտում Հարությունյանների ընտանիքի մասին գիտեն գրեթե բոլորը, շատերն են համտեսել նրանց պատրաստած ջենգյալով հացը։ Զոյա Հարությունյանը հետևելով ամուսնու և սկեսրոջ գործողություններին պատմում է սեպտեմբերյան դաժան օրերի շրջափակված գյուղերի ու քաղաքների և իրենց մտավախությունների մասին։ Առաջ եթե մտածում ենք, որ գոնե Լաչինի ճանապարհը բաց է, եթե ինչ-որ բան լինի, մենք դուրս կգանք, ճանապարհ կտանք, այս դեպքում արդեն լրիվ հույսներս կտրածեր, որ ճանապարհը փակ է, ամեն կողմից, ամեն գյուղ սահմանամերձ էր արդեն, ու մենք չգիտեինք մեզ ինչ էր սպասվում։ Իրոք մենք գիտենք, որ կլինի ցեղասպանություն։ Տեղահանվել են Մարտունու շրջանի Գիշի գյուղից, 24 ժամում են հասել Ստեփանակերտ, այնուհետ շարունակել ճանապարհը դեպի Հայաստան։ Ավելի դաժաներ ու ահավոր այդ ճանապարհ ընթացքը։ Կոնկրետ եթե մենք մեր գյուղից Ստեփանակերտ գնում էինք 30-40 րոպեում, դա տևեց 24 ժամ։ Շատ երկար ճանապարհ էր, գաղթի ճանապարհ էր, կարծես թե նորից վերադարձել էինք 1915 թվականը։ Մենք էլ կարծես թե դարձանք միացանք Սասունի, Մուշին, միացանք այդ ամեն ինչին։ Ու այսօր դարձանք փախստական, գաղթական, չգիտեմ, ինչ անվանեմ։ Ամուսինը Կամոն դիրքապահ զինծառայող է եղել, մասնակցել է պաշտպանական մարտերին, անհավասար կռիվ մղել թշնամու գերազանցող ուժերի թեմ, կորցրել զինակից ընկերներից շատերին, ցույց է տալիս դիրքերի հրետակոծության ժամանակ նկարահանած կադրերը։ Դիրքապահ ընկերը Արայիկը այդ օրը զոհվեց անոթաչուի հարվածից։ Ոչ մի ձևի կապ չկար, զանգեր չէինք կարողանում անել, ինտերնետ չկար, այսինքն մենք շրջակա աշխարհից կտրված էինք լրիվությամբ, չգիտենք ինչ է կատարվում, ասենք մենք ենք հաղթում, իրենք են հաղթում, ինչ վիճակ է դիրքերում, մենակ լսում էինք, որ ես ինչի տղան մահացավ, են ինչի ամուսինը, մահերն էինք իմանում կոնկրետ, իմ ամուսնու մասին մենք 3-որ տեղեկություն չունեինք, չգիտեինք կենթանի է, մահացած է, այսինքն ամեն ձև փորձում էինք մի բան իմանալ, բայց ցավոք չգիտեինք։ Տիկին Զոյան շարունակում է, մինչ պատերազմը ամուսինը 2 որդիներին, Բորիսին և Հովիկին արդեն նախապատրաստել էր տարբեր սցենարների, բացատրել է, եթե ինքը դիրքերում լինի և պատերազմ ու հրետակոծություն լինի, ինչ գործողություններ պետք է ձեռնարկեն երեխաները։ Պապան ասել է, որ են մեր կռավաճի տակ ավելի ապավ, քան պադվալում։ Հա, հենք նասում։ Կարողանում ես լիցքավորել, հա։ Այն բախտ է։ Հիմ կրի բախտ է, որ չի եղել, պապանի սովորացել է, բայց որ կրիվը սկսվել է, էլ չի կարողացա։ Հովիկը ֆուտբոլի մարզադպրոց է հաճախում, ամեն օր գնում է Արմավիր, հայտնի ֆուտբոլիստ դառնալու լուրջ մտադրություններ ու նաև տվյալներ ունի, մարզիչներն ու ընկերները աջակցում են ցանկացած հարցում, մայրը ևս ընդգծում է համայնքի ղեկավարների, համակյուղացիների առանձնահատուկ վերաբերմունքը իրենց հանդեպ։ Իրենք ջանք ու եռան չեն խնայում, անընդհատ մեզ բոլորիս հետ կապի մեջ են, մեր խնդիրները փորձում են ցանկացած հարցին լուծում տալ։ Եվ մենք զգում ենք այդ ջերմությունը, առանձին քարակերտցիները, բնակիչները նույնպես տեսնում ենք, թե ինչպես են ընդունում մեզ այստեղ։ Ժամանակավորապես բնակվում են քարակերտի շենքերից մեկում և ինչպես տեղահանված արցախցիների շատերի համար ամենակարևորը հիմնական կացարանի հարցն է։ Մենք կոնկրետ գյուղի բնակիչներ ենք, այնպես չի, որ ձգտում ենք քաղաքին, պատրաստ ենք ցանկացած գյուղում զբաղվել ամեն աշխատանքով, միայն թե լինի այդ կացարանը։ Այսօր էլ աշխատում են, վազվզում ու ջանում են, փորձում ոտքի կանգնել, ժենգյալով հաց են առաքում Քարակերտի և հարևան գյուղերի խանութներ, անգամ կանաչում մեկ տեսակ ճարելու համար գնում են այլ շրջաններ։ Բաղադրա տոմսի մեջ, քանի հատ կանաչի։ Միստեղ քիչ է, մի քիչ, բերմնձյու, ջորջորոք, պարավի պորտ, Սիմսիմոկ, տտպաշար, Սամետ, Գարանականջ, Գարանականջ, այդ համեն, ճավի թևեր, ճավի սող, սող, ելնչ, սպանախ,
Nu, tutunjuk în casă, este o bapșe cica, tutunjuk. Gurmunjuk, el a cear vuma. Lor va comi lume, cica? De ce îmi tese? Mane închie că el ce îmi ceare. Ce îmi ceare. Este ce îmi imanume, da, aici. Des man daște rămanem eche. Խելուենք դեր, տեսնենք, եթե ընթացքը ցույց կտա, եթե լավ ստացվի կշարունակենք, եթե չէ կփորձենք ուրիշ ասպարեզներում մեզ գտնել։ Էդուարդ Մխիթարյան, Վահագն Վարագյան, Քարակերտ, Արմավիրի մարզ։